Սիրելի երեխաներ, այս պատմությունը, որ ես ձեզ պատմեցի, կատարվել էր Օնորե դե Բալզակի հետ այն ժամանակ, երբ նա դեռ երիտասարդ էր։ Եվ պատկերացրեք, մի քանի տարի անց Օնորե դե Բալզակը գրում է մի պատմվածք, որի հիմքում ընկած է հենց այս դեպքը։ Պատմվածքի գլխավոր հերոսը մի պատանի էր, որը աղքատ ընտանիքից էր, և նա գումար էր վաստակում գուշակություններ անելով։ Նա իր հասակակիցներին պատմում էր, թե ապագայում ով ինչ մասնագիտություն է ընտրելու։ Այս պատմվածքում Օնորե դե Բալզակը նաև նկարագրում է մեթոդը, որով պատանին անում է այս գուշակությունները, և այն շատ հետաքրքիր է։ Նա իր դիմացինին հարցնում էր, թե իր մարմնի որ մասն է դուր գալիս իրեն, և ըստ դրա անում գուշակությունը։ Եթե ուզում եք, մենք կարող ենք հենց այստեղ մեր դասարանում անցկացնել նույն գուշակությունը։ Ես ձեզ կհարցնեմ, թե իմ մարմնի որ մասն է ձեզ դուր գալիս, և ըստ ձեր պատասխանի ես կգուշակեմ, թե ով ինչ է դառնալու։ Հիմա ես կկանգնեմ և մենք կսկսենք։ Արփինե, սկսենք քեզանից։ Արփինե ջան, իմ մարմնի մասերից քեզ ինչն է դուր գալիս։ Ձեր մազեր ընկեր Փիրոմյան։ Ուրեմն դու կդառնաս վարսահարդար, նստի։ Էրիկ, քեզ ինչն է դուր գալիս։ Ձեր աչքեր ընկեր Փիրոմյան։ Ուրեմն դու կդառնաս ակնաբույժ, նստի։ Այ դու Լիլա, քեզ իմ մարմնի մասից որն է դուր գալիս։ Ձեր ատամներ ընկեր Փիրոմյան։ Երևի բոլորդ էլ արդեն գուշակեցիք, ուրեմն դու կդառնաս ատամնաբույժ, նստի։ Անդրանիկ, իսկ քեզ ինչն է դուր գալիս։ Ընկեր Փիրոմյան, ոնց կցում բռնում եմ, ես կաթի գործանում եմ աշխատելու։